Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ սոցիոլոգ Կարեն Սարգսյանի հետ։ Կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին եւ հավանել այս տեսանյութը։ Բարև ձեզ, պան Սարգսյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Պան Սարգսյան, Հայաստանի ԱԱՀ-ն պաշտոնապես հաստատեց, որ հայ-ադրբեջանական շփման գծից տեղ գյուղի հատվածում ադրբեջանցի զինվորը մտել է Հայաստանի տարածք, նա նրան բռնել են Հայաստանի պաշտպանության նախարարության ծառայողները։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Սա պարզապես ինչ-որ հա զինվորի, ադրբեջանցի զինվորի այսպես անուշադրության հետևանքն է, թե այստեղ պետք է ենթատեքստեր փնտրել։ Ես կդժվարանամ իմ ինչ-որ բան ասեմ, ենթադրաբար երկու տարբերակն է հավասար հավանականություն ունեմ և հավասարապես պետք է ընկալենք, կամ իրոք եղանակը լավ չի եղել, կամ ասենք չգիտեմ դիրքից փախել է, որովհետև իրան այնտեղ ճնշում էին, կամ իրոք կորել է առանց կողմնադրույցի, կամ ինչ-որ մի անձնավորություն, որը հերթական դիվերսիայի համար էր մտել, այսինքն մտածում էր, որ կգնա ինչ-որ մի հոգու գնական գնդակը արի ու էլի կհերոսանա, չես կարող ասել, էլի ասենք ինքը հավասարաչափ է, և քանի որ Ադրբեջանը տոտալիտար երկիր է, ենթադրել ցանկացած բան կարելի է, այսինքն եթե դա լիներ նորմալ երկիր, կբացառենք, որ իրան օրինակ, չգիտեմ, զորամասում ճնշում են, կամ կասենք դե իրոք կորել է, բայց ասենք նորմալ է, իրանք էլ հաստատել են, որ կորել է, նենց որ նորմալ է, ես ասենք դա ուղղակի ինչ-որ միջադեպ է, սահմանային և աստվածա բոլոր սահմանային միջադեպերը նմանատիպ ընթացք և ավարտում են։ Եվ օրինակ ուշադրություն է հրավիրվում այն հանգամանքի վրա, որ զուգահեռ Բեռլինում տեղի ունենում արտգործ նախարարների հանդիպումը բանակցությունները գերմանական կողմի մասնակցությամբ, արդյոք փորձ է արվում դրանք խատարել, թե ոչ։ Ես ավելի շուտ ստեղը, եթե դավադրության տեսությունների կողմնակից լինեի, և հաշվի առնելով այն ամենը, ինչ տեղի է ունեցել, սկսած ուրեմն Մյունխենից, Էրդողանի հայտարարություններից, այնուհետև Էրդողանի հայտարարությունների վերահաստատումը Թուրքիայի արտգործնախարարության կողմից, այնուհետև Բորելի հայտարարությունը եւ այլն եւ այլն, ես նորից եմ ասում, եթե դավադրությունների տեսության կողմնակից լինեի, ես կմտածեի, որ Ալիևը ասել է, որ պետք է հետագայում փոխանակման ֆոնդ ստեղծվի, որպիսի փոխանակենք հայ զինվորներին ադրբեջանցների հետ, մի քանի հոգի ուղարկեք այնտեղ, որ հետո փոխանակելու բան ունենանք։ Բայց այդ պարագայում օրինակ հավանականություն կա, չէ՞, որ օրինակ մերոնք հնարավոր է կրակեն։ Մերոնք չեն կրակում, ինքը դրա մասին գիտնի։ Այսինքն, եթե մարդը կորել է, ինչի մասին է կրակել, թե ինքը չի կրակում, մերոնք հիմնականում չեն կրակում։ Շատ հազվադեպ դեպքերում, հետո հաշվի առնենք, որ դա տեղ գյուղն է, որտեղ եվրոպական դիտորդներ կան, այսինքն բոլորը հասկանում են, որ այդտեղ ամեն ինչ տեղի ունենում Ժնևան կոնվենցիաների շրջանակներում։ Պարոն Սարգսյան, եւ ինչ սպասել Բեռլինում ընթացող բանակցություններից։ Կոնկրետ Բեռլինից չգիտեմ, բայց հաշվի առնելով այն ամեն ինչ կատարվում է, հաշվի առնելով Թուրքիայի դիրքորոշումը, որը միանշանակորեն հայտարարեց, որ ընդ որում Ալիևին ուղիղ, որոց է կերպ չի հանդուրժի Ալիևի ռուսական դուդուկի տակ տրնգին, այսինքն ոչ որոց է պատերազմական գործողություններ պետք է չլինեն, Բորելի հայտարարությունը եւ այլն, Ալիևը պետք է գնա խաղաղության, հիմա դա կլինի Բեռլինում, Բեռլինից հետո Բրյուսելում, չգիտեմ, Մոնպելիեում, թե բան կապ չունի որտեղ, բայց գլինելու է դա առանց Ռուսաստանի ազդեցության, համապատասխանաբար այնպես որ հա, ի վերջո ինչ-որ բան Ալիևը ստիպված է լինելու ստորագրել կամ գյամերը քաշած պահել, այսինքն պատերազմական գործողություններ լայնածավալ առնվազն, մոտակա ժամանակները կանխատեսել չի կարելի,
Նորից եմ ասում, մեզ մոտ ընդունված չի դա, ոնց որ, բայց մեծ ֆորմատով, եթե ուսումնասիրում ես ինչա կատարվում, դա գրեթե բացառվում է։ Բայց ինչ օրինակ պետք է Էրդողանը Ադրբեջանին, հա, Ալիևին այդպես զսպող գործողություններ անի, որովհետև նրանք մշտապես ասել են, որ Անկարան ողջունում է Բաքվի կողմից իրականացվող, այդ թվում նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ կապված Զանգեզուրի միջանցք չի եղել։ Զանգեզուրի միջանցքի հետ արդեն ինչքան ժամանակ է, որովհետև հայտարարություն չկա, այդ 2 տարուց ավել է երևի։ Անկարան չի, որևիցե կերպ չի արձագանքի Ալիևի վերջին երկու բան նախագահի մակարդակով, որևիցե կերպ չի արձագանքի վերջին երկու միջադեպերին, այդ թվում էթնիկ զտումը չի ողջունվել, չի եղել տենց բան, եղել է հղում 44-օրյա պատերազմի երբևիցե Թուրքիան էթնիկ զտման հարցում չի աջակցել Ադրբեջանին և բոլոր հնարավոր միջոցներով ոնց որ փորձում է հեռու մնալ այդ թեմայից, դա մեկ, երկու, Թուրքիան անկախ դրանից, թե մեր կիսագրագետ փորձագետները ոնց են փորձում ներկայացնել և մասշտաբես ռուսական նարատիվի մեջ փորձում են պատերազմական են կամ թշնամական այդ բանը մտցնել Թուրքիի հանդեպ, Թուրքիան գտնվում է արևմտյան ազդեցության գոտում առնվազն։ Թուրքիան ի վերջո ուզում եք դա չեք ուզում ընդունել ՆԱՏՕ-ի անդամա և Եվրամիության անդամակցության բան ունի, հրավեր ունի, ինքը կանդիդատ թեկնածու է անդամակցության, Թուրքիան ունի հատուկ կարգավիճակ Եվրամիության հետ ապրանքաշրջանառության և այս բոլորը միասին թույլ չի տալիս Թուրքիային մեղադրել բոլոր այն բաներում, ինչը իրականում արել է Ռուսաստան։ Իսկ ինձ պետք է շատ պարզ հասկանալ, որ Թուրքիան կանխատեսելի հակառակորդ, միանշանակ հակառակորդ, միանշանակ թույլ տեղ տաս, այսինքն թույլ տաս վրայով այդ մանկը գա, բայց եթե թույլ չտաս, չհրավիրես, չասես եկեք Հայաստանի վրով ման եկեք, իրանք շատ կորեկտ են իրանց պահելու, դա ուղղակի ելնելով իրենց արտաքին և ներքին քաղաքականության առանձնահատկություններից, բաց դրանից Էրդողանը շատ ծանր վիճակում է, որքան էլ որ Էլիամ ասում ես մոտ ընդունված չի դա, իրականում տնտեսական, քաղաքական, ներքին քաղաքական մեծ հավանականությամբ ինքը կպարտվի տեղական ընտրությունները մեծ հաշվով, այսինքն մեծ քաղաքներով, իսկ տեղական ընտրությունները Թուրքիայում շատ կարևոր են, ինքը հաշվի առեք, որ նախագահական էլ երկու փուլով հաղթեց, այսինքն սա թույլության նշանը, և իրան խստորեն զգուշացումից հետո նաև հասկացրել են, ու ինքը այսպես թե այնպես արևմուտքի օգնության կարիք ունի ֆինանսական շուկաներում, այս պահին ֆինանսական վիճակը, ֆինանսատնտեսական վիճակը Թուրքիայի շատ վատն է, ու արտասահմանյան ներդրումները բացակայում են, նույնիսկ շուտ չափով արտահոսք կա, Լիրան թուլանում է, Կենտրոնական բանկի կողմից հաստատված տոկոսադրույքը, որ 45-ի վրա կանգնացրել են, բայց դա բավարար չի, 31-32 մեկ դոլար դիմաց 32 լիրան ըստ տնտեսագետների հավաստի փոխարժեք չի, հավաստին պետք է լինի մոտ 50, հենց այսօր էինք խոսում մասնագետների, և այս ամենը բերում է ընդհանուր խնդիրների, որոնք որ Էրդողանից պահանջում են լինել արևմուտքի հետ համերաշխ։ Արևմուտքի հետ լինել համերաշխ, դա նշանակում է Հունաստանի հետ համերաշխ, Հայաստանի հետ համերաշխ։ Եվ մեծ հաշվով Թուրքիայի առջև երկու հարց կա, իրանը ինքը պետք է այդ հարցերին պատասխանի։ Մեկ, ինքը մարգինալացվում է, թե մնում է ընդհանուր նորմալ պետություններից իրի մեջ, և երկու, ինքը Ռուսաստանի հետ է, թե արևմուտքի ուկրաինական և մեծ հաշվով հետ մեծ հարցում է, այսինքն քաղաքակիրթ աշխարհի հետ է, թե գնում է Ռուսաստանի հետ նավերի հետ։ Սրանով իհարկե ամեն ինչ պայմանավորվում է, և հենց սրանով է պայմանավորված, որ Ալիևը որպես
Nu, sens ասեմ, Erdogan-ի փոքր եղբայր, հայտարարեց հայտարարության, նու Erdogan-ը ոնց որ արմունքից ստացել է, նաև ինչ-որ հիշում եք, Blinken-ը Fidan-ի հետ հանդիպելուց եւ Թուրքիա գալուց դրա մասին ասել է, որ մենք ակնկալում ենք Թուրքիայի դրական դերը Հարավ-Կովկասյան կոնֆլիկտներում։ Սրա մասին է խոսքը, որ ասենք ԱՄՆ-ի կողմից պահանջ կա այն փոքր աղբորը ականջները քաշի։ Էրդողանը միաժամանակ ասում է, որ կոչ են անում երրորդ կողմին ոչ թե թունավորել, այլ կառուցողական գործընթացների մասնակից լինել, հա, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում։ Երրորդ կողմ ասելով այս դեպքում ում նկատի ունի։ Ռուսաստանին։ Որտեվ Ալիևին զգուշացումը հենց Ռուսաստանի մասին էր։ Բայց մշտապես օրինակ ասում է ռուս-թուրքական դաշինք, հա, եւ այդ միշտ այդ փորձագիտական շրջանակներն օրինակ, հա, միշտ ասում են փորձագիտական շրջանակները այդքան չեն տիրապետում։ Այդպեսին կարող կա, լավ, հարցը այսպես հասկացա, բայց հա, նայ, նայ, նայ ջան, դա շատ կարեւոր է։ Ինչի՞ եմ ուզում որ սա ասեմ, նոր հարց չառնակես։ Երբ որ դու ասում ես փորձական փորձանկագիտական շրջանակներ, որոնք բան են անում, կա այդ փորձագետների մեջ մեծ խնդիր Թուրքիան ընկալել որպես թշնամի։ Թուրքիան թշնամի չի, Թուրքիան հակառակորդ է, թշնամին Ռուսաստանն է։ Այ սրանից ելնելով պետք է գնաս, որովհետև էլի եմ ասում, շատ հայերի շոկ է սպասում, երբ Թուրքիան բացի մեծ եղեռնի եւ դրան նախորդող տարիների արխիվները, այդ ժամանակ կարող է ասենք այնց խնդիրներ մարդիկ վերապրեն, այնց բարդույթներ, մուտքներ առաջանան, որը լասելու չի։ Հիմա հարցը չշարունակ։ Ներողություն, այստեղ մի ճշտում, այդպիսի հավանականություն կա, որ այդ արխիվները կբացվեն։ Այդպիսի հավանականություն ոչ միայն կա, այլ ես վստահ եմ, որ դա լինելու է, ավելին վստահաբար կարող եմ ասել, որ դրանց չբացվելու զգալի, չբացվելու նու ցենց ասեմ պատճառների 80%-ը Մոսկվան։ Ինչպես նաև Սերժ Սարգսյան, Աբդուլա Գյուլ ֆուտբոլային դիվանագիտության միջոցով հարաբերությունների բարելավման կասեցումն ա Ռուսաստանը, եւ ռուսահպատակ Էդվարդ Նալբանդյան տականքը, որը մեզ մոտ արտգործնախարար։ Պարոն Սարգսյան, բայց այնուհանդերձ այդ ընկալումը եղել է, չէ՞, որ այս խնդիրը հրահրվել է ռուս-թուրքական դաշինքի կողմից։ Հիմա ինչու պետք է Թուրքիան Ռուսաստանին ենթատեքստերով ուղերձներ հղի։ Որովհետև Թուրքիան արևմուտքի պահանջը ունի։ Թուրքիան արևմտյան տնտեսության մեջ է ինտեգրված, թուրքական բանակը ինտեգրված է արևմտյան համակարգում, թուրքական հասարակության զգալի զանգված, այսինքն նո առնվազն 45-50%-ը արևմտամետ ամբողջությամբ, եւ որևիցե բան չունի, ցանկություն չունի այտենց միանալ Էրդողանի պսևդո Օսմանյան կայսրության կառուցման, հա, Թուրքիայի հասարակությունը իրականում շատ ավելի ժողովրդավարական է, քան Ռուսաստանի, եւ դուք ընտրությունների արդյունքներով կարող եք տեսնել, որ Էրդողանի ուղղվածությունը դեպի արևելք ի սկզբանե հակասում է քեմալիստական էլիտաների ցանկություններին, այսինքն Աթաթուրքի ոնց որ ուղերձը եւ քեմալիստական եւ Աթաթուրքան այդ կուսակցությունները իրանք դեպի արևմուտք ճանապարհին են եւ արևմուտք ինտեգրման ուղ կողմնակից են, ինչպես նաև քաղաքային բնակչությունը բարձրագույն կրթություն ստացած Թուրքիայի բնակիչները եւ այլն եւ այլն եւ այլն, հա, այդ Էրդողանը իրականում ներկայացնում է վատ կրթված կամ անկիրթ գյուղական բնակչությունը, եւ այս տարանջատումը կա, եւ ինչպես եւ ցանկացած երկիր, որ ունի ներքին էթնիկ եւ տնտեսական խնդիրներ եւ արտաքին խնդիրներ, որոնց արտացոլվում են տարբեր տիպի կոնֆլիկտներով, Թուրքիան լուրջ
դրսից օժանդակության կարիք ունի, որպիսի մնալ կայուն։ Եվ այդ դրսից օժանդակությունը դա արևմուտքն է Ռուսաստանը չի։ Եվ որ ասում եք Թուրքիան ոչ թե ճշնամի է, այլ հակառակորդ, բայց մենք 44-օրյա պատերազմին Թուրքիայի ակտիվ ներգրավումն ենք տեսել պատերազմի ժամանակ անձնակազմով, զինտեխնիկայով, հա, նորագույն զենքերով, սա ավելի շատ ճշնամական քայլ չէ Հայաստանի նկատմամբ։ Մենք տեսել ենք ուղիղ այնքան, ինչքան որ Ռուսաստանը թույլ է տվել եւ մեր դաշնակիցն է Թուրքիային բերել եւ թույլ տվել, որ Թուրքիան ընդեղ աշխատին ու չակերտավոր դաշնակից լավ, այդ պահին Նիկոլ Փաշինյանի կուսակցության դաշնակիցը սենց ասում։ Եվ հետևաբար սա լավ պետք հասկանալ, բացի դրանից սխալ քաղաքականությունը, որը վարել է Հայաստանի Հանրապետությունը, նման քայլերի բերել է։ Ես բազմից ասել եմ, այնտեղ մի քանի տարբերակ է եղել Թուրքիային առնվազն նեյտրալիզացնել այդ պատմության մեջ, բայց Հայաստանը միշտ գնացել է Թուրքիայի հետ ճշնամանալու ճանապարհով, որը տեսեք, հակառակորդ եւ ընդ որում ճշնամացել ենք շատ ծիծաղալու տեսքով, նեղացած երեխու նման էլ, այսինքն ոչ թե դա վերածվել է բանակցային գործընթացի, այլ դա վերածվել է այնպես ինչ-որ անհասկանալի բանի։ Ի վերջո Թուրքիան միշտ այդ բան ունի, որ Հայաստանի իշխանությունները ճանաչել են բուֆերային գոտին որպես բանակցային տարածք եւ ի սկզբանե 44-օրյան մեծ հաշվով այդ բուֆերային գոտու համար պատերազմ էր, մնացած արդեն Արցախի ղեկավարության դավաճանություններ եւ դեռ Ռուսաստանի դավաճանությունն ի սկզբանե։ Պարոն Սարգսյան, Երևանը ՀԱՊԿ-ին անդամակցությունը գործնականում ըստ էության սառեցրել է, եւ եթե ամեն ինչ այսպես շարունակվի, Նիկոլ Փաշինյանը նշում է, որ նաեւ դե յուրե կսառեցվի, իսկ եթե այսպես շարունակվի, ասելով Հայաստանի վարչապետը հիշեցնում է ՀԱՊԿ-ի անարձագանք թողած դիմումները Երևանից ուղարկված 21 թվականին, 22 թվականին, նախ ինչ ասել է Հայաստանը ըստ էության գործնականում սառեցրել է, հա, ՀԱՊԿ-ին անդամակցությունը, Մոսկվայից արձագանքում են Պեսկովի, Զախարովայի, Մակարդակով, ասում են նման կանոնակարգ չկա, դուք ՀԱՊԿ-ի լիիրավ անդամ եք։ Դե ճիշտ են ասում, չի նախատեսված այդպես բան, սառեցված անդամակցություն չկա այնտեղ, այսինքն սառեցնելը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը մեծ հաշվով, նու, որույցը գործողությամբ չի մասնակցում ՀԱՊԿ-ի ընթացակարգերին։ Չգիտեմ, այնտեղ ըստ ամենայն մի խոսք կնման նրա մասին, եթե չեմ սխալվում, տենց էլ ասել է Փաշինյան, որ դեսպան չունենք, բարձր մակարդակով հանդիպումներին չենք մասնակցում, զորամիավորումների հետ զորավարժություններին չենք մասնակցում եւ այլն, հա, օքեյ, չեք մասնակցում, դա այսինքն էսա թեման, որ սառեցված ասածը Նիկոլ մեծ հավանականությամբ սանակատի ունի, դե բայց իհարկե կարգավիճակ այդպեսին չկա եւ ենթադրաբար ոչ մեկ երբևիցե չի արել, չնայած որոշ մարդիկ, ովքեր խորացած են, ասում են, որ ասում են, ես չեմ հիշում այդպես բան, Ուզբեկստանը 12 թվականին 2000 էլի 12 ինչ որ այդ նույն ճանապարհով է դուրս եկել, այսինքն սառացրել է, չի մասնակցել ոչ մի բանի, հետո ինքնաբերաբար եկել է, որ դուրս է եկել, մեծ հավանականությամբ երևի թե այս кейսը համարվում է հաջող մեր ղեկավարության կողմից, նո իշխանություն ստանձնած կուսակցության, եւ իրենք այս ճանապարհով են գնում, ցավոք սրտիս է սխալ, որտեղ Ուզբեկստանի հանդեպ ոչ մեկ, ոչ մի հարևան, ոչ մի տոնց պատերազմական բան չուներ, ու ոչ էլ Ռուսաստաններ, Ուզբեկստանը կորցնելով կորցնում ամեն ինչ։ Հիշեցնեմ, որ Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս գալով եւ հետեւաբար այնտեղ ռուսական զորքերը, ռուսական բազաները, որոնք որ պետքա գնան Ռուսաստանը, ստանում է սահման Հուսեյն Կովկասով, այսինքն իրականում Աստրախան, Ռաստով գծով, որտեղ ոչ Դաղստանն է կայում, ոչ Չեչնյան է կայում, ոչ Կաբարդանն է կայում, այնտեղ բան չի, հեշտ չի իրանց վիճակը։
Եվ ինչ տարբերակ պետք է ընտրի Հայաստանի իշխանությունը այս դեպքում։ Դե տեսեք, իրականում հապկից դուրս գալը արդեն այն վիճակում է, որ մեզ ինքը հիմա շատ է խանգարում, որովհետև սրա մասին նաև Եվրոպարլամենտում համապատասխան հանձնաժողովի նախագահ խոսելուց ասում է, որ Հայաստանի հետ ամեն ինչ լավ է, երկու պրոբլեմ կա՝ Ռուսաստանի առկայություն և Ադրբեջանի հետ չլուծված հարց։ Եթե Ադրբեջանի հետ չլուծված հարցը դրանից հետո բորել է հայտարարության մեջ, ասում է, որ եթե Ալիևը հարձակվի Հայաստանի վրա, ապա դա ողբերգական հետևանքներ կունենա Ադրբեջանի համար, այսինքն հարցը փակում է Եվրոպան, իսկ Ֆրանսիայի պաշտոնյաները հայտարարում են, որ Հայաստանի թշնամիները Ֆրանսիայի թշնամիներն են, սա ոնց որ թեման փակա տեղի հարցում, կարող ենք սա գրանցել արդեն, ապա ինչ վերաբերում է Ռուսաստանի առկայությանը Հայաստանում, սա ամբողջությամբ մեր կամքի և մեր անելիքն է, եւս մեկ ոնց որ մեսիջ է ՀԱՊԿ-ից էլ, ԵԱՏՄ-ից էլ, ընդ որում այսօր արդեն հաստատվեց, որ գեոպրոմայնինգը իր ամբողջ դուստր կառույցներով հայտնվել է պատժամիջոցների տակ, այսինքն Հայաստանի Հանրապետության և ոչ մի ֆինանսական տեսական ինստիտուտ գեոպրոմայնինգի հետ աշխատելուց չի կարող երաշխավորված լինել երկրորդական պատժամիջոցների տակ հայտնվելու, այսինքն այլևս ԵԱՏՄ-ն էլ իմաց չունի, եթե պահում էին դրա խաթ երկատգիցը պատժամիջոցների տակ է, գեոպրոմայնինգը պատժամիջոցների տակ է, ՎՏԲ բանկը պատժամիջոցների տակ է, Յանդեքսը, Ռոստելեկոմը պատժամիջոցների տակ են, չգիտեմ էլ ինչի համար է մեզ ԵԱՏՄ-ն պետք, էլ մեծ հաշվով ինքը ուղղակի սաղվանասա։ Ինչու իշխանության գործողությունները այս դեպքում ՀԱՊԿ-ից դուրս գալի ավելի գործնական չեն, ավելի շատ հայտարարությունների, ելույթների մակարդակի են։ Ինձ չի թվում, որ ես ճիշտ հարցերն եմ այդ հարցին, Արեք ջան, այդ ոնց որ հնարավորություն ես ունենում, այնտեղ ռուսամետ փոխվարչապետ կա, ում հարց ես տալի, փախնում աբան, երևի իրանց է պետք տալ այդ հարցը։ Դուք ինչ հետևություններ եք արել ամեն դեպքում։ Երևի թե չկա ընդհանուր գիտակցում, մեծ հաշվով Քերոփյանին շատ ուշ հանեցին և տնտեսությունը երկու տարի դիվերսիֆիկացման փոխարեն երկու տարի պարկացրել են ԵԱՏՄ-ի տակ, ռազմավարական պրոյեկտներում բերել մցրել են Եվրասիական զարգացման բանկը, ոնց է կոչվում այդ բանկը, հիմա դրա մասնագետ, այսինքն այս է թեման, և մեծ հաշվով երկու տարի ժամանակ են կորցրել, հիմա պարզ է, որ դժվար է, որովհետև սա անկում է նախատեսում, բայց միևնույն ժամանակ դրանից խուսափել չի կարելի, որովհետև միջազգային վարկանիշային գործակալությունները, մասնավորապես Fitch-ը, շինարարական շուկայում 25%-ի կոռեկցիա նախատեսել, այսինքն այնտեղ դա նշանակում է, որ ուղղացված է առնվազն այդքանով, թե գեները, թե այդ ոլորտի աճը, շինարարական ոլորտի մեծ հաշվով մենք ունենք, այո, արդեն գեոպրոմայնինգն էլ պատժամիջոցների տակ, այսինքն լեռնարդյունաբերության համալիրից ստացվող եկամուտները, բաները, իրանք ինչ-որ տենց պետք է, այդ էլ կոռեկցիայի պետք է ենթարկվի, հա, վերաշվարկները, ոնց կլինի, ինչ կլինի, այսինքն ես ենթադրում եմ, որ իրանք դուրս չէին գալի, որովհետև Ռուսաստանից կամ ԵԱՏՄ-ից շահ ունեին, մասնավորապես վարկանիշային կամ որոշանձ գումարային այդ կոռուպցիոն սխեմաները, որտով ոնց որ պոչով չեն ելնում, էլի պոչով, պոզով իրանք տենց են լինում, հեշտ ճանապարհով էին գնում, հիմա միանգամից ամեն ինչը պետք է անեն, չգիտեմ ինչ հետևանքներ կլինի, իհարկե ճիշտ կլիներ ժամանակի մեջ դա ձգել և գոնե ՀԱՊԿ-ից շուտ դուրս գալ, բայց դա ամեն դեպքում ինչ կա դա է, այդ սահմանապահաների հարցն էլ իր հերթին, հա, Զվարթնոցի, որ պետք է դուրս գան, նա այսօր ինչքան, ախր, տես, խոսում ենք դրա մասին, թե առնվազն ես շատ վաղուց եմ խոսում, հա, մեր ասենք բանկա մի զանգված կա, որ հա դրա մասին խոսում ենք, հիմա բարեհաճեց Նիկոլը խոսել, երբ որ այն ժամանակ, երբ որ արդեն դեր, որ լավ էլ արդեն նույնիսկ ծաղալու չի,
Ես խոսել չէր պետք էլի, ես խոսելը կարելի էր 2 տարի առաջ, որ վարկանի շահագի։ Հիմա արդեն այն վիճակն է, որ պիտի սուսպուս անես, ամոթ, սենց էլի վիզը ծռելով ամոթ-ամոթ, որովհետև 24 թվականին խոսել նրա մասին, որ Ռուսաստանը չի կատարում իր բաները կամ ասենք ռուս սահմանապահները ոչինչ չեն անում, տղեք որ դառնախ է, ասենք որ թիվն է, քանի տարի անց է դրանից, որ ոչինչ չեն անում, ինչի են մարդիկ, ովքեր այդ ռուսներին բերում նստած մեին Սյունիքում մեր վզին, ինչի են իրանք մինչև հիմա պետական պաշտոնների պաշտոնավորում, Էդմոն Մարուկյան, չգիտեմ, բան, ոչ մի բան չանող արդեն պարզա չէ, որ հիմա մեզ էլ ԵԱՏՄ-ն պետ չի, մեզ հիմա ՍԵՊԱ-ն է պետք, բայց մեր Գրիգորյանը շարունակում է հանդիսանալ համ ՍԵՊԱ-ի, համ ԵԱՏՄ-ի կարգավորով, այսինքն Նիկոլ Փաշինյանի քայլերը, բացի հապկից դուրս գալուց, սահմանապահներին ոտ զվարթնոցից հանելուց, ներքին հանդից վռնդելուց, բան անելուց, նաև պետք կլինի, որ ինգեր ՍԵՊԱ-ին առանձին փոխվարչապետ, ընդ որում առաջին, որ ասենք ամենաառաջնայինը պետք է լինի ՍԵՊԱ-ն, ու դա չպետք է լինի Մհեր Գրիգորյանը, որովհետև Մհեր Գրիգորյանը մեծ հաշվով Գազպրոմի և Ռոբերտ Քոչարյանի ՍԵՊԱ-կանուց հետ փոխկապակցված շուրջ ֆիրմաների, ու փոխկապակցված է առնվազն այդ մարդը, ինչ եք ուզում։ Այդ մարդը եկել է Արջին բանկի կառուցվածքից կառավարություն։ Դա առնվազն դա բան է, էլի մանկապարտեզ է, եթե հիմա ինձ ինչ-որ մեկը փորձում է համոզել, որ չգիտեք, դա այդպես չի։ Ինքը եկել է անդեղից, ընդ որում բարձր պաշտոնների անդեղ, սեփականատեր է, առնվազն եղել, չկա ապացույց, որ չի։ Դե հիմա ի՞նչ եք ուզում, ո՞նց կար այդ մարդը, որը նմանատիպ գործով ՍԵՊԱ կարգավորի, եթե ինքը ԵԱՏՄ-ի մարդ է, մեջտեղներից է տրաքեք, ինքը ԵԱՏՄ-ի մարդ է։ Պարոն Սարգսյան, բայց գուցե Եվրոպան այդպես հեշտությամբ չի թողնում, որ Հայաստանը առաջ գնա և դանդաղումը այդտեղ է թաքնված։ Ոչ, սենց ասամ, ոչ, դա պասիվ մոտեցում է, ինչ անշանակում չի թողում, դուք գնում եք ինք ասմա, չէ, ոնց կարասինք ՍԵՊԱ-ին։ Ինչու՞ չէ, նաև ասումա դու դեռ հապկի հետ կապված հարցերը չես լուծել, Ռուսաստանի ազդեցությունը չես թուլացրել, ուրեմն չես էլ կարող մեծ տեմպերով օրինակ միանալ դեր ընդառաջ։ Ասում են, դրա համար պետք է հապկից դուրս գալ և Ռուսաստանի հետ հարաբերությունները կասեցնել հնարավորինս, որպեսզի այնտեղ առաջ գնա, չի լինում տենց, պարզ բան է, նաև ստանդարտներ գոյություն ունի, ստանդարտներ, որ ապրանքը, որ պետք է պատրաստված լինի եվրոպական ստանդարտով, որպեսզի արտահանես 500 միլիոնը չուկա, այսօրվա դրությամբ ես վստահաբար կարող եմ ասել, կա արդեն ծրագիր և այդ ծրագիրը իրականացման մեջ է հայկական ապրանքների համար Եվրամիության շուկան բացելու, դա արվում է, ու սենց ասեմ, թե Եվրամիությունում բնակվող հայ բիզնեսի և թե ասենք զուտ համայնքների ղեկավարների կողմից համատեղ Եվրամիության երկրների ղեկավարության հետ, ծրագիրը արվում է, հիմա այլ բան չկա անելու, հիմա սա էլ կա, հաստատ վստահաբար եմ կարող ասել, հանդիպել ենք վերջերս, և ինչ, հիմա սա չանենք, որովհետև ինչ, պետք է անենք, չէ, բայց այդ ամեն ինչը պետք է արվի նաև ստեղ ստանդարտներ գյուղատնտեսության ոլորտի, ու սենց ասեմ, ֆերմերային տնտեսությունների, այն կոլխոզ, գյուղացի, բան, այդ վիճակից դուրս գալ, ֆերմեր վիճակի բերել, որպեսզի դա գնա, չգիտեմ, մշակում, գյուղատնտեսական ապրանքների առաջնային գոնե երկրորդական, չգիտեմ, ինչ-որ ապրանք ստանալ, ապրանքանիր ստանալ, դա գրանցել, տանել եմ է վաճառել, այս ամեն ինչը պետք է դիվերսիֆիկացնել և պետք է արվել ժամանակին, վաղուց, չի արվել ցավոք սրտի։ Իդեպ, դիվերսիֆիկացիայի հետ կապված, օրինակ Քերոբյանին փոխարինող թեկնածուն էլ ասում է, այլ ընտրանք փնտրելը դա այն է, երբ որ ասենք Ռուսաստան մի ապրանք տանում ես 60 հատ, մտածես 100-ը տանելու մասին, Եվրոպա տանում ես օրինակ 20 հատ, մտածես 40-ը տանելու մասին, այդքան շատ Քերոբյանին քննադատում ենք, բայց հիմա այսպիսի դիրքորոշում ունեցող նախարար ենք ունենալու շուտով, էկոնոմիկայի նախարարը, եթե էկոնոմիկայի նախարարը գա ու չփորձի իրականացնել Եվրոմանկանը ինտեգրման ծրագիրը, ՍԵՊԱ-ն
եւ բարձր մարջինով, այսինքն բարձր շահութաբերությամբ շուկան էր հայկական արտադրողի համար բացելու այդ ծրագիրը, չիրականացնենք, փոխենք իրան էլ, ինչ տարբերություն մեր ձեռնը, ինքը ընդամենը վարձու աշխատողան արեք, ուզում է լինի նախարար, ուզում է լինի վարչապետ, ուզում է լինի վարչության պետ, ով ուզում է լինի, ինքը ընդամենը վարձու աշխատողա, դուրներս չի գալի, ասում ենք ստեսցում, որ տեսնում ենք չի գնում, են էլ աստված չանի քերոփանի պես սկսում է ինչ-որ գործողությունների մեջ խառնվել, որոնք կոռուպցիան են, համապատասխան անուն ենք կպցնում ու սկսում ենք բարոյականորեն ծեծել, այնքան մինչև կառավարության մնացած անդամները հասկանում են, որ արդեն այն վիճակն է, որ արդեն իրանք են դառնում կիսաբարո անձնավորություն, ասում են՝ տղա ջան, դու ոնց որ գնացիր, թե չէ քո պատճառով արդեն մեր սուրճի մեջ են մատուցողները թքում, մոտավորապես ցանկացած նախարար, ցանկացած վարչապետ, ցանկացած պաշտոնյա, ով փորձում է Հայաստանը տանել Ռուսաստանի ազդեցության գոտի կամ պահել այդ գոտում, պետք է իմանա, որ դա գնահատվում է պետականությանը ոչնչացման համարժեք ճանապարհ, եւ հետեւաբար ինքը համապատասխան վերաբերմունք է ստանալու, ավելաբար չանի։ Այդքան բան։ Ես վստահ եմ, որ նորանշանակ նախարարը չի ուզենա քաղաքական ինքնասպանություն գնա հենց առաջի քայլերին, եւ կփորձի մի փոքր ավելի, ավելի պայծառ ապագա մանգալ գոնե իր սեփական պաշտոնավարման համար։ Պարոն Սարգսյան, անդրադառնալով Զվարթնոցից ռուսների հավանական դուրս բերմանը, նախ այս մասով պաշտոնապես հաստատում դեռ չկա, բայց կա Ռուսաստանից արձագանք, որ Երևանից դեռ չեն ստացել դրա հետ կապված որևէ գրություն, այսինքն սա ինչ է նշանակում, որ հերթական հայտարարությունն է, հա, եւ իրավական գործընթաց չի սկսել իշխանությունը։ Չի բացառվում, բայց ես ոնց ինչպես հասկացա, դրանք գտնվում են առանց միջպետական համաձայնագրի, առնվազն այդպիսիներ տեղեկություններ, եւ քանի որ դա միջպետական համաձայնագրով չէին դրանք դեռ գտնվում, ինձ ուղղակի կառավարության կարելի ասել Դավիթ Դասվիդյանի, իդեպ ես տենց էլ ասում եի ժամանակին, ես նույնիսկ չգիտեի, որ միջպետական կա, բայց կամքի հարց է, մի օր առավոտյան ուղղակի մեր ԱԱԾ-ի տեղեկական ոստիկանությունը գալի ասում են ալյումինիով լոշկա կրուշկա սուխոյ պայոկ նատրիդնյա դավայից ստից հակվակ ու բան ֆստյուլ, ու եթե չեն հասկանում, ծեծելով ես անում, որովհետև ասենք իմ պետական սահմանն է, դու ով ես դա, չկա տենց պայմանագիր, հիմա պարզվում է, որ չկա, այն վաղտ էլ յանի որ հանես, ինչ պետք է անեն, մի քիչ գորգրան, այդու գորգրան, այնքան գորգրան բգները չորանը, այդ ինչ, այսինքն քաղաքական գործընթաց կա թե չկա չեմ կարող ասել, բայց այն որ իրենց հանելը թեմա չի, գիտեք այստեղ մի շատ կարևոր բան կա, եթե մարդը վախկոտ է, եթե տակը լցնում է ամեն մի պարաշտոցից արևանը, իրան ոչինչ չի փրկի, եթե վախկոտ չի, այսինքն հանում ես, հիմա ինչ կգորգրան, տեսնաս արդեն չի ստացվում, չգիտեմ միջուկային ռումբ են բերում, որ գցեն վրա, ասես դելա ոչինչ, մի օկի թո մնա, բայց մինչև միջուկային ռում չեն գցելու վրա, իսկ ինստրումենտս են արծը չի, որ միջուկային ռում վրա գցեն, սաղին հանի լարի, տես մի, տես որտեղ է, տես իրա կետը որտեղ է, թե չէ ինչ լրում է, վիզները ծռում են, դե որ բավոշ շուրգան ասեն, եթե սա ձեր սամանն է, հայ թուրքական սամանն էլ է ձեր սամանը, բարի ճանապարհ, բարի ճանապարհ նարեկ ջան, հայ թուրքական սամանը, դու այդ գիտես ինչ տիպի նվեր է Հայաստանի լինում, եթե դուրս եք, այդ նվերը, եթե իրանք հանգարց իրանց ոտով ասեցին դե մենք դուրս ենք գալիս, այդ միանգամից սա հարցերը լուծվում է Հայաստանի դրական ուրան, էլ ես էլ եմ ասում, կա Հայաստանում թերի կեղծ սուտ ռուսական պրոպագանդայի կողմից ստեղծված ոնց որ հասարակական կարծիք, մարդկանց թվում է, որ այդ ալկաշները, որոնք կանգնած են սահմանին, ինչ-որ կերպ թուրքերից պահում են, ոչ,
չի քննարկվում, որ ոչ Թուրքիայի համար Հայաստանի Հանրապետության զինված ուժերը որքան էլ որ դա բանա Թուրքիայի Հանրապետության զինված ուժերի համար նո սենց ասեմ լուրջ սպարինգ պարտներ չեն սա տարբեր քաշային կատեգորիաներ են ցավոք սրտի դեռևս մենք դեռ չենք դուրս եկել այն մակարդակի որ կարողանանք իշխոր կերպ ոտ գցենք առավել եւս էս 2500 թե 2000 ալկաշը որոնք այնտեղ վերընկած են իրանք որևիցե կերպ ոչ մի բան չեն պահում այսինքն իրանք ապահովում էին սովետական ժամանակ սահմանը կառուցված էր որպեսզի սովետի ժողովուրդը չփախնի սովետից ոչ թե որ ճնամին ազ չմտնի հիմա մեր խնդիրը որն է որ այնտեղից բան չլինի հա այդքան մասը կապահովենք որ այնտեղից կոնտրաբանդա կամ ինչ-որ ոտ-ոտ գալացողները չլինեն մնացած հարցերում Ռուսաստանը ոչ մի բանը Ռուսաստանը չունի բարոյական այնպիսի ծանր կշիռ որպեսզի իր դրոշը լինի կասեցնող հանգամանք հա այն էլ ում համար Թուրքիայի Թուրքիան ՆԱՏՕ-ի երկիր է Թուրքիայի համար Ռուսաստանը այսօրվա դրությամբ ՆԱՏՕ-ի որոշումներից ելնելով հիշացնեմ որ Թուրքիան ասենք ի վերջո ցենց տենց բոլոր Ռամշտայներին մասնակցում եւ քվեարկում է Ռուսաստանի դեմ այսինքն Ռուսաստանի արկայությունը Հայաստանում ռուսական դրոշը վաղուց արդեն անվտանգություն չի ապահովում վտանգ ապահովում այսի փաշինյանը ճիշտ է վերցրել իմ խոսքից որ Ռուսաստանը անվտանգություն չէ, Ռուսաստանը վտանգ է։ Պարոն Սարգսյան, Զելենսկու այդ հավանական է այս իրավիճակը։ Ման հավանական է, որ ասենք օրնել արդեն այդ տարի, ոչ գիտեմ պլյուս 1 օր 2 օր կարող անի, բայց հավանական է, կոցանկություն գալու է։ Շատ ճիշտ որոշում է, իհեճուկս բոլոր նրանց ովքեր տենց հիմարներ կան, չէ՞, մինչև հիմա, հիմար չէ, չգիտեմ արդեն ինչ ասեմ, այն որ բա ֆոսֆորը բան, սենց դեգեներատներ, տենց որ թափած են հաստատում։ Մի դեգեներատներ են հա էլի։ Մենենդեսին հետո պահանջել են իր գործընկերները, ասել են ցույց տուր որտեղ էս տեսը, այդ որ բլիկը փաստաթուղթ կա, պարզվել է որ ինչ որ հերթական կիսագրագետ դաշնակների կուտնակերը։ Դրա համար էլ զրկվեց պաշտոնից էլի։ Ասենք էշ դուրս տալու համար նույնիսկ սենատոր լինելը բավարար չի էլ չասած որ ստեղ էշ դուրս տվող լիքը դեգեներատ կա որ բա ֆոսֆորը ֆոսֆորը նորից են կրկնում ուրեմն այն ինչ որ կիսագրագետ դեգեներատներ կադրերի վրա կրիտիններ համարում են որ դա ֆոսֆորը դա ընդամենը BM21 ինքնին գրադ 122 մմ-անոց 9M22S տերմիտով լիցքավորված հրթիռներն են։ Դրանց կիրառումը եղել է եւ Արցախում, դրանց կիրառումը եղել է եւ Ուկրաինայում, ընդ որում Ռուսաստանի կողմից։ Ֆոսֆոր, հիշեցնեմ եւս մեկ անգամ, ֆոսֆորը քիմիական զենք է։ Ֆոսֆորի կիրառման համար քիմիական զորքեր պետք կլինեն։ Հասարակ հետեվակ կամ հասարակ բան չի կիրառում ֆոսֆոր։ Առավել եւս պետք է լինել կիսագրագետ դեգեներատ ալիգաֆրեն արդեն չգիտեմ ոնց ինչ անուն կպցնեմ որ դուք ասում եք այդ կամ այդ մարդիկ որ ասում են ֆոսֆորային բոմբ ինչ են պատկերացնում որ այդ ռումբը ինքնաթիռից գցել են հա վախի են այդ նկարների վրա դրանք հրթիռների տեսք ունեն ասենք ռումբա ասածը ո՞րն է ռումբա չէ ինքնաթիռից են գցում բայց այդ ամեն ինչը ունի հրթիռի տեսք։ Ասենք թե բանով տրայեկտորը, ոչինչ։ Նորից եմ ասում, պաշտոնապես հայտարարում եմ բոլոր նրանց ուղղում, մեկը որ ասում է ֆոսֆորային բոմբ, հենց տեղում չափալախեք, ասեք Սարգսյան ասել է, ես չափալախեմ, գնա Իրանից հարցրուխի։ Պարոն Սարգսյան, արեք ֆիզիկական բռնությունների կոչեր չանենք։ Դա ֆիզիկական բռնություն չի։ Մեկ չափալախը դաստիրակ չկան։ Դաստիրակչական բնութագրում որը չի կարելի, հա, չի կարելի նման հայտարարություններ անպատասխանատու անել, հետո շարունակել ապրել անպատիժ։ Շուտ առավել եւս որ մեծ մարդ է։ Չեմ ասում, ես չափալախեք դրաշը թափի, բայց ասենք ինչ որ չափալախ պետք։
Զելենսկու այցը ինչ է տալու Հայաստանին, հաշվի առնելով, որ այնուհանդերձ Հայաստանը Ռուսաստանի հետ գտնվում է նույն կառույցում, անկախ այդ կառույցի արդյունավետ լինել չլինելուց, այն ըստ էության գալիս է թշնամական պետություն, հա, գոնե փաստա Հոպ, բարձրացրեց։ Զելենսկին չի գալիս թշնամական պետություն։ Զելենսկին գալիս է բարեկամ եւ ինչպես Նիկոլ Փաշինյանն ասաց, հարազատ ժողովրդի պետականության երկիր։ Կառավարության պաշտոնական դիրքորոշումը ըստ վարչապետի ստիպված է իրան մեջ բերել, որտեղ ճշմարտությունը ասում Ուկրաինայի հարցով Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցը չի։ Հետևաբար թշնամական պետություն չի գալիս։ Սրա մասին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է դեռևս 23 թվականի սկզբին, 23-ի սկզբին։ Այսինքն, այստեղ խնդիր չկա, Զելենսկին գալիս է բարեկամ ժողովրդի, հայորդիներ են այնտեղ կռվում, 120-ից ավել պետական պարգևատրում ունենք, որոնցից 40-ը հետմահու հերոսներ կան այնտեղ։ Մեր համայնքն ամբողջությամբ մասնակցում ներգրաված, ինչի մասն ախոս։ Ունենք Ուկրաինան մեզ համար հարազատ պետություն, ընդ որում հարազատ է եղել դեռևս այն ժամանակ, երբ Ռուսաստանի տեղը ճահիճներ էր եւ մոնղոլ թաթարների ձիերը բնական կարիքներին բանանում Մոսկվայի տեղը։ Ոնց որ նորմալ է։ Պարզապես Նիկոլ Փաշինյանը նույն թեմայով իր բանավոր հայտարարությունները հաճախակի է սիրում փոխել իսկ փաստաթղթերով, որոնք օրինակ պետական գերատեսչությունների կայքով դրված են։ Մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք։ Իմ հարցը այս կոնտեքստում է։ Այդ կոնտեքստից այո, բայց միևնույն ժամանակ Հայաստանը եւ Ուկրաինան մեծ ճակատի ոնց որ երկու ֆլանգերն են, որոնք կռվում են ժողովրդավարության կողմից ընդդեմ տոտալիտարիզմի եւ բարբարոսության, ասենք կարելի ասել։ Եվ ուղղակի ժամանակն է, որ այդ հարցը լուծի։ Այտենց որ նայեք մյուս կողմից, հա ինչ, հիմա լավ, ընդունենք, որ ինչ որ մի քայլ էլ է պետք անել, որպեսզի ի վերջո Ուկրաինան արևմտյան կոալիցիայի գլխավոր ճակատն է, հիմա ինքը գալիս է ոնց որ երկրորդ ճակատը ուղղակի աջակցության։ Մի բոլոր են փաստաթղթերը, բոլոր են պայմանագրերը, որոնք եղել են մինչև 22 թվականի փետրվարի 24-ը, ես բազմից ասել եմ, քո եթերներում էլ եմ ասել։ Այն ինչ որ եղել է մինչև 22-ի փետրվարի 24-ը, ինքը սրճրված է, ինքը ոչ մի նշանակություն չունի այլևս։ Ամեն ինչ պետք է նորից սկսի, որովհետև մենք ոնց որ այդ process-ը սկսեց 44 օրյայով, առնվազն մեր տարածաշրջանում, հա, բայց ինքը վերջնական ձևավորվեց լայնամասշտաբ հարձակումով, այստեղ փակվել է թեման, այսինքն ամեն ինչ նորովի է սկսում, ինչ ա եղել մինչև էդ, էական չի։ Պարոն Սարգսյան, տեսեք, եթե ֆոսֆորի հետ կապված վիճահարույց է, չկամ փաստեր, կամ դա իրականությանը չի համապատասխանում, բայց փաստ է, չէ՞, որ Զելենսկին շնորհավորել է Ադրբեջանի մեր Սուտա։ Զելենսկին շնորհավորել է Ալիևին ծննդի կապակցությամբ։ Բոլոր մնացածը դա մանիպուլյացիա, որոնք ռուսներն են արել եւ մեր լրագրողական անձնակազմի անգրագիտության պատճառով եւ ռուսական մանիպուլյացիաների հետևանքով դա վերածվել է դրան։ Զանգահեռը շնորհավորանք ծննդի կապակցությամբ, առանձին եղել է տարածքային ամբողջականություն, որը իհարկե Հայաստանի Հանրապետությունն էլ է ճանաչում, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դրա մասին նույնիսկ մեր կառավարությունն է ասել։ Նույն բանը ի դեպ հակադարձ եղել է Ուկրաինայում, երբ Ղրիմից հետո եղել է հայտարարություն Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի կողմից, կայքում կա նախագահը, որ Հայաստանը կողմա միջազգային ժողովրդավարական սկզբունքներով անցկացված հանրաքվեների արդյունքների ճանաչմանը, բայց սա մեկնաբանել էին, որ Հայաստանը ողջունել է Ղրիմի անեքսը։ Իրականում դրանից չի բխում, որ Հայաստանը մանանում, որովհետև պարզա չէ, որ ավտոմատների տակ իրականացրած հանրաքվեն չի համարվում ժողովրդավարական կամքի արտահայտություն։ Սա է, այսինքն մենք թե
Հայաստան-Ուկրաինա հարաբերությունների վրա դեմ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ահռելի գումարներ եւ ռեսուրսներ են ծախսել։ Սա շատ կարեւոր է հասկանալ, պետք է հասկանալ նաեւ ինչու, որտեւ Ուկրաինան ամբողջությամբ Ռուսաստանը փոխարինող էր ժամանակին, թե տնտեսապես, թե մեծ հաշվով ռազմաարդյունաբերության համալի, թե Սևծովյան այդ բանով եւ տեսեք բոլոր հարցերով, սկսած արտագնահատական աշխատանքային միգրացիայի, ծորենից, մետաղներից, ինչից ուզում եք ասեք, Ուկրաինան ամբողջությամբ բավարար էր Հայաստանին, հա, այսինքն Ռուսաստան որ չլիներ, այդ նույն աշխատանքային միգրացիան, այսպես կոչված խոպանը, գնալ այնտեղ աշխատելը, բիզնես վարելը, բան անելը, Ուկրաինան լրիվ բավարար էր, Ուկրաինա լիներ, Ռուսաստան չլիներ, ոչինչ չէր փոխվի, որտեղ մեզ մոտ առավելագույն ժամանակներում, ասենք 600 000 ճոճանակային միգրացիա էր, 600 000 գնացել են տարվա ընթացքում, այդ են եկել։ Ուկրաինան հանգիստ դա կարար յուրացներ, ընդ որում աշխատանք կար, բանը կար ու կլիման ավելի լավն էր։ Սրա մասին է խոսքը։ Այսինքն մեզ համար Ուկրաինան լրիվ բավարար գործընկեր առանց Ռուսաստանի, առանց ամբիցիաների, առանց բաների։ Ռուսաստանի համար սա կրիտիկական նշանակություն ունի, այսինքն իրան պետք էր, որ Ուկրաինան երբեք չհզորանա, չդառնա ինչ-որ բան, բոլորի հետ ում հետ հնարավոր է հարաբերությունները վատանա։ Ադրբեջանին պետք էր, որ Ուկրաինայում Հայաստանի հանդեպ լիներ բացասական վերաբերմունք, որովհետև ռազմաարդյունաբերության կոմպլեքսը եւ բավականին հզոր ուկրաինական Ուկրաինայում հայկական համայնքը կարող էր ուղղակի Հայաստանին զգալիորեն առավելություն տա, նույն հրթիռային տեխնիկայի տեսանկյունից, հա, հաշվի առնելով, որ նույնիսկ մերջերը կամ այս 20-ը, 30-ները արտադրվում էին այնտեղ, այսինքն մենք այդ հնարավորությունը ունենք, եւ սրանից ելնելով, թե Ուկրաինայում հակահայկական եւ թե Հայաստանում հակաուկրաինական այդ ալիքը բարձրացվել էր ռուսական եւ ադրբեջանական համապատասխան ռեսուրսների եւ պետական ներգրավմամբ փորձագետների եւ այլ ճանապարհներով։ Պարոն Սարգսյան, ինչ հետևանքներ է ունենալու այդ այցը Հայաստանի համար։ Իմ գնահատականը հետեւյալն է, թե ամեն ինչ ճիշտ լինի եւ այնպես լինի, ոնց որ մենք պլանավորել ենք, ի վերջո սա նշանակում է, որ եթե ես չեմ սխալվում, սա Զելենսկու առաջի այցն է SNG երկիր ընտրվելուց հետո, բացի դրանից պատերազմից հետո, որ հաստատ պատերազմի սկզբից հետո ինքը ոչ մտեղ չի գնացել, եւ սա նշանակում է, որ ի վերջո այն ինչ որ ասում ես Նենսի Պելոսին դա աշխատեց, եւ ինքը ոնց որ այս այցով նաեւ կաջակցի Հայաստանին, ու կջրի բոլորին պրոբլեմները, որոնք որ կանգնած են, հա, այսինքն մեծ հաշվով այդ բոլոր մեղադրանքները, որոնք Ադրբեջանը շատ ակտիվ ֆինանսավորում եւ տարածում է, որ Հայաստանը Ռուսաստանի գործընկերն է, Հայաստանը Ռուսաստանին էսա տալի է, նա տալի է, այն ոնց որ այդ ամեն ինչի թիրախ Ուկրաինան, հա, իմաստը որ նա տալիս է ուրեմն Ուկրաինայում, բան ոնց որ Զելենսկին գալիս է այդ մասը մաքրելու, ասելու որ ու չգիտեմ, ասենք եկել եմ, դա նշանակում է, որ առնվազն վիճակը այնքան վատ չի, ինչքան դա փորձում են ներկայացնել։ Սա դիվանագիտական բավականին լուրջ ձեռքբերում է, եւ իշխանությունները շանս կունենան սա օգտագործել արևմուտքի այդ բանակցություններում, հետագայում արդեն բան անելու, ոնց որ կարդ բլանշ ունեն, էլի, այսինքն իրանց արդեն որևիցե մեկը չի կարողանա մեղադրել, որ գիտես ինչ կա, դու նենք լավ չես քեզ պահի Ուկրաինայի հարցում։ Հա, բայց այս ծանր իրավիճակում, օրինակ Զելենսկուն հետաքրքրում է, որ Հայաստանի հետ կապված այդ դրվագը մաքրի, պարոն Սարգսյան։ Դա մենակ Զելենսկու տեսանկյունից չեմ ասում, իսկ մեր տեսանկյունից, Ուկրաինայի տեսանկյունից սա կարևորագույն քայլ է, ինքը հապկակ հանդում, ինքը ցույցատար, ինքը Ռուսաստանին ցույց է տալիս, այսինքն նախ աշխարհին կասկածողներին ցույց է տալու, որ Ռուսաստանը այդքան հզոր չի, որ Ռուսաստանի ստեղծած բաները հզոր չեն, որ Ռուսաստանը իրական ոչ մի դաշնակից չունի, որտեղ Հայաստանի նման երկիրը, որը համարում էինք ընդամենը 4 տարի առաջ Ռուսաստանի ճորտը, նույնիսկ 2 տարի առաջ Ռուսաստանի ճորտը եւ ոչնչություն, ջախջախված բան, որ ամբողջությամբ կախված է Ռուսաստանից, հիմա ասենք Ուկրաինան գալիս է այդ երկիր ու ասում է, որ ոնց որ թե չէ տղեկ,
Հետը տենց չի, Ռուսաստանը ոչ մի բան է, ստեղ մենք ենք, եվ մեր եղբայրական բարեկամ հայ ժողովուրդը, թե հիմա մեր Գրիգորյանը ինչա մտածում է իր անձնական պրոբլեմը։ Իսկ այն, որ մենք Հայաստանը նկատի ունեմ Ռուսաստանից որոշակի կախվածություններ ունի, չեն փորձի օրինակ ճնշել Հայաստանին այս այցի ֆոնին։ Ով, ռուսները։ Այո, Մոսկվան։ Իհարկե կփորձեն, իհարկե կփորձեն։ Ինչ սпасեն կփորձեն։ Դե ինչ կգորգրան, մի քիչ հիստերիկան հան, կարող է տենց մի քիչ բան անեն, բայց ոչ մի լուրջ քայլը չեն գնա, այլ եմ ասում, որտեղ իրենց համար արդեն իրանք մեծ հաշվով հույսով են, որ հասկացան, հույսով որ թքածուն եմ հասկացել են, թե չէ, բայց ամեն դեպքում այնտեղ հաստատ կան մարդիկ, ովքեր վերլուծը եւ իրենց համար բացահայտել են դառը ճշմարտություն, որ Հայաստանից դուրս թռնելու պահին իրանք սահմանը գնում է Ռոստով-Աստրախին սահման, այսինքն իրենք ամեն ինչ կորցնում են այդտեղ, հա, հետեւաբար իրենք իրենց մի քիչ համեստի պահեն, իսկ որ մի քիչ չար պահեն, ես մի անգամ ասել եմ, մի անգամ եք ասեմ, ես մի 29-ները կհավաքեն, կտանք Զելենսկուն, կասենք տար, նվեր քեզ, 25-ը կործան ինչ, մեկ ամենք ոչ այդքան օդաչի ունենք, ոչ դրա սարքելու ձևերը գինենք, չկա Հայաստանում այդ ռեսուրսը, իսկ սենց Զելենսկուն ուժիտ կտանք, 25-ը մի 29-ը տանք, հերոս կդառնանք, վերահսկողության տակ չէ, ռուսով աստեղ, ռուսը ստեղովա, ռուսը երեխա բռնաբարող բանակա, ալկոհոլիկ, դավաճան, երեխա բռնաբարող բանակ, ինչի մասնա խոսքը, ռուսին աշխարհում ով աշանտեր դնում, այսինքն իրանք ուղղակի ռազմական հանցագործներ են, Նավալն ու սպանությունից հետո ռուսական պետական բանը արդեն ամոթ է, ռուս պետական ծառայող լինելը խայտառակություն է, ռուս զինվոր լինելը Բուչայից հետո է խայտառակություն, ասենք ոչ մի իրան հարգող տղամարդ ռուսական համազգեստ չի կարող հակնի, իրանք բոլորը մանկապիղծ են, բոլորը անխտիր, բոլորը, այտենց մարդ չկա ռուսական համազգեստով, ում կարող ես նույնիսկ բան անես, էլ ասենք իրանք տոքսիկ կեղտոտ անձնավորություններ են։ Պարոն Սարգսյան, ես դավադրական տեսությունների կողմնակից չեմ, բայց այնուհանդերձ Հայաստանում շատի զուր, ես կսազեր, Հայաստանում ռուսական ուժայինների ներկայացվածությունը ինչ որ առումով կարող է Զելենսկու համար սպառնալիք լինել, թե ոչ, պատկերացնում ես, քանի համաշխարհային համբավ ունեցող հետախուզություն զբաղվում են իր անվտանգությամբ, ես սենց ասեմ, թինեմ կլսեն այդ հիմարների իմ խորհուրդը, թե չէ, բայց ես խորհուրդ կտամ բոլոր ռուսական հատուկ ծառայությունների անձնավորություններին, Հայաստանից վազելով էլ փախնեն, քանի Զելենսկին չի եկել, որովհետև տենց ավելավա իրանք լինեն Հայաստանից հեռու, վստահաբար կարող եմ ասեմ, որ անվտանգությունը Հայաստանը կարողացել է հարթակ հանդիսանալ, անվտանգ հարթակ հանդիսանալ Նենսի Պելոսի համար, չնայած ասենք Ադրբեջանն էլ էր հարձակվում, ստեղ էլ լիքը ռուս կար, ընդեղ էլ էր հիստերիկա, ու պետությունը այդքան ուժեղ չէր, ինչքան հիմա, հա, ընդեղ ինչ-որ հիշում ես 22 թվականին փոքր ուրիշ վիճակ, այսինքն չեմ համարում, որ դա մեծ պրոբլեմ է։ Ասացիք, հայ հեղինակավոր հետո… Հա, հետո մի բան էլ ասեմ, ու ես ուզում եմ, որ ճիշտ հասկանան, ի տարբերություն շատ այլ պետական այրերի, Զելենսկին մարդով առաջնագիծ է գնում, այսինքն իրան առանձնապես, ու ոբշում եմ վիճակը չի, որ վախենա։ Ասացիք, հեղինակավոր պետությունների հետախուզություններն են այցը նախապատրաստում, ինչ կարող են հրապարակում նախապատրաստում, ասացի զբաղվում են Զելենսկու անվտանգությամբ, այդ տարբերություններ են, այս այցի մասին չի խոսքը։ Շնորհակալություն, իսկ այցի հետ կապված ինչ տեղեկություններ են ձեզ հայտնի։ Այցի հետ կապված ամենակարևոր տեղեկությունը, որ կարող եմ հայտնել, ոբշե ես ընդհանրապես զարմացա, որ մեր ԶԼՄ-ները դրա մասին սկսեցին խոսել, չնայած կասկածել Ամերիկայի ձայններ, չէ՞, չէ, ով էր, հա, Ազատություններ, այտենց ժամ առ ժամ, ամենակարևոր տեղեկությունն այն է, որ Զելենսկին հիմնականում այցերը չի հայտարարում, առավելի ոչ օր, ոչ ժամ, ոչ էլ բովանդակություն,
Պարոն Սարգսյան, Ֆրանսիայի հետ վերջ, այսինքն նկատի ունեմ Ոնց վերջ, նորա սկսեն, արեք ինչ վերջ։ Նկատի ունեմ հարցս հետևյալն է, նկատի ունեմ սա այն էր, ինչ առավելագույնը կարող էր Ֆրանսիան անել, թե ծավալները կարող են մեծանալ։ Չէ, սա նվազագույնն է, սա առաջի քայլն է։ Վստահաբար, տենց Ռաֆալ սպասեք, գործանիշներ սպասեք։ Բայց մենք հապ կանդամ ենք, ինչպես սպասենք։ Դուք կարող եք, մենք չէ։ Ես նկատի ունեմ պետությանը, եթե դուք էլ եք, չէ՞։ Դա լուծվող հարց է։ Չէ, դա լուծվող հարց է։ Դե ամեն դեպքում Ռաֆալի օդաչուն պատրաստել է 2-ից 3 տարի է, կհասցնենք դա դուրս գանք։ Եվ վերջում, պարոն Սարգսյան, Ադրբեջանի հավանական հարձակում հնարավոր է, թե ոչ, Նիկոլ Փաշինյանը խոսեց այդ մասին Ֆրանս 24-ի եթերում, բացի այդ էլ Բորելն է հայտարարել, թե Ադրբեջանը, եթե հարձակվի Հայաստանի վրա, ապա կտեսնի դրա դառը պտուղները, Ալիևն էլ հարցադրում է անում, ասում է, որտեղից Բորելին նման տեղեկություն, այս մասով ինչ զարգացումներ կլինեն։ Անդեղ Իլխամելը մի փոքր էլ ավելացնում, ասում է, այդ բանն է, Մակրոնն է, տենց մտած, Մակրոնի հնարածն է։ Դե պարզ է, որ ակնհայտ է, ինձ համար առնվազն, Ռուսաստանը ամեն ինչ անելու է, որ ապակայունացնի իրավիճակը, բայց էլ եմ ասում, հայտարությունները մի կողմ թողած, արդեն ճնշումները գալիս են Թուրքիայից, այսինքն հարցակման տեսանկյունից Ադրբեջանը այս պահին ունի մենակ մեկ դրդող, դա Ռուսաստանն է, և մինչև իրավիճակը չապակայունացվի, ինչ որ մի, չգիտեմ, քիչ հավանական, բայց տեսականորեն հնարավոր իրադարձությամբ, օրինակ Տրամպի ընտրություններով, որը կգա կասի, որ գիտեք ինչ կա, սրանից հետո ով ինչ ուզում անում է, ով ուժեղ է Կարաթուլին մորթի, այն էլ մենակ այդ պարագայում, որ այդ հարձակումը տեղ ունենա, նույնիսկ այդ պարագայում չեմ համարում, որ այդ սենց ասեմ, հարցակում, որի արդյունքում կարող էր լինել լուրջ տարածքային կորուստներ Հայաստանի, ժամանակը կորցրել է Ադրբեջանը, կար այդ ժամանակը, չէր բացառվում, բայց իրոք ժամանակը կորցրել է, հիմա դա հնարավոր չի, միջազգային խաղացողների խառնվածությամբ։ Հիմա ցանկացած հարցակում, տես սենց է, հարցակում պետք է լինի, որը իրոք լինի, օրինակ, բան են, հայտարարված ռուսների հետ, Պուտինի հայտարարությունների պես, հա, Կիևը 3 օրում, ասենք, չգիտեմ, 24 ժամում պետք է Հայաստանը մաքրեն, բոլոր մարդկանց կոտորեն, որ պահանջատեր չլինի։ Ցանկացած այլ տիպի, որը կտևի 24 ժամից երկար, ինքը կբերի Ադրբեջանի ամպա գորգոր չեն, չի չասեմ կործանմանը, բայց լրջագույն կորուստների, սկսած իր անձնական ֆինանսներից, վերջացրած արդեն, տես, եթե հանգարց ինչ-որ մեկը թույլ տա իրեն Պուտին խաղալ, արևմուտքի համար դա կլինի շատ վտանգավոր, և ամբողջ աշխարհի ոչ միայն ընդհանուր մինչև Սաուդյան Արաբիա, դրա համար ասենք ոչ մեկին թույլ չեն տալու։ Իրանք մտածում են Պուտինին ոնց հատկացնեն, բրցնեն Ռուսաստանի այս վիճակից, մնաց մի հատ էս մետաստազները գնան, այսինքն հիմա ցանկացած մեկը, ով կորոշի Իրանից բան են, որ ես Պուտինն եմ, մինի Պուտինը թողեք, ես կողքինի սուտեմ, անենց կսատկացնեն, որ ասենք իզութոզը չի մն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ձեզ ընդրեմ, շնորհակալություն։